2014 թվականին համախառն ներքին արդյունքի ցուցանիշը ընթացիկ շուկայական գներով կազմել է 4 տրիլիոն 525 միլիարդ 875 միլիոն դրամ, որը 2013 թվականի նկատմամբ աճել է 3.4%-ով։ Այսինքն 2014 թվականին գրանցվել է 3.4%-ով տնտեսական աճ, ինչը մեծապես պայմանավորվել է առաջինը՝ գյուղատնտեսություն, անտարային տնտեսություն և ձկնորսություն գործունեության տեսակների 7.8%-ով տնտեսական աճով 2013 թվականի 7.2%-ով տնտեսական աճի դիմաց։ Արդյունաբերության ոլորտի կազմակերպություններից մշակող արդյունաբերությունում գրանցվել է 7.7%-ով տնտեսական աճ 2013 թվականի 7.1%-ի դիմաց։ Ուրեմն նպաստման չափը ՀՆԱ-ի հավելաճին կազմել է 0.8%-ային կետ։ 6.3%-ով տնտեսական աճ է ապահովել ջրամատակարարում, կոյուղի թափոնների կառավարում և վերամշակում գործունեության տեսակը, որը սակայն ՀՆԱ-ում իր ունեցած ցածր տեսակարար կշռի պատճառով հավելաճին առանձնապես չի նպաստել, ընդամենը 0.02%-ային կետ։ ՀՆԱ-ի հավելաճին դրականորեն են նպաստել նաև ծառայության ոլորտի գործունեության տեսակներից տեղեկատվություն և կապը, որտեղ գրանցվել է 10.2%-ով տնտեսական աճ։